Բնապահպանության նախարարությունը հաջորդ տարի ավելի ագրեսիվ կլինի հանուն շրջակա միջավայրի պահպանության արդյունավետության իր նպատակներին հասնելու համար բնապահպանության նախարարին լիազորությունները չեն բավարարում։ Կառավարությունը նաև մեր խնդրանքը նաև սա է եղել, որպեսզի մենք վերանայենք նախարարության նաև լիազորությունները։ Հասարակական կազմակերպության դերակատարությունը նախարարությունը չի կարող իրեն վերապահել, որովհետև ինքը պետական կառավարման լիազորված մարմին է։ Նա պետք է կարողանա հավասարակշռել շահերը առաջնորդվելով էկոլոգիական մտածողությամբ։ Նախարարության լիազորությունները բավարարում են լուծելու Սևանալճում Խեցգետնի ու Սիգի բազմացման հարցը։ Օրինախախտները պատժվում են, սակայն նախարարի կարծիքով հարցը այլ կերպ պետք է լուծել։ Հասարակության մոտ կա իսկապես օբյեկտիվ պահանջ որոշակիորեն օգտվելու Սևանի հնարավորություններից։ Սա էլ մենք պետք է ընկալենք, ըմբռնենք եւ փորձենք հենց այս համատեքստում լուծում տալ։ Ուստի եւ մեր պատկերացումը հետեւյալն է։ Մենք ոչ միայն որպես գերատեսչություն, որը պետք է իրականացնի պահպանումը, պետք է մտածենք միայն պահպանման մասին, այլ պահպանման խնդիրը նաեւ տեսնենք համայնքներում։ Համարժեք աշխատատեղերի ստեղծման, բացատրական աշխատանքների իրականացման։ Հանրապետության հրապարակի տոնածառի բնական ճյուղերի ձեռքբերումն անօրինական չէ, բայց երկրի գլխավոր բնապահպանը կարծում է, որ այլընտրանքային տարբերակն ավելի լավ կլիներ։ Այլընտրանքային տարբերակ են մտածում նաև բնական եղևնիների պահպանության համար։ Մենք օրինակ քննարկում ենք նախարարությունում մեր համակարգային պետական ոչ առևտրային կազմակերպությունների միջոցով ստեղծել մի ծառայություն, որը թույլ կտա համապատասխան միջավայրում ձևավորելու եղևնիներ եւ դրանք վարձակալությամբ տանի օգտագործի, անհրաժեշտության դեպքում հետ վերադարձնի կամ եթե ուզում է իրեն պահի, ապա բնական միջավայրում պահի։ Ամուսարի հանքավայրի շահագործում այս փուլում բնապահպանության նախարարությունը կասեցնել չի կարող, բայց որ փորձաքննական համակարգը թերի է եղել, նախարարը չի հերքում։ Մենք փորձաքննության համակարգը պետք է ուժեղացնենք այն մակարդակի, այն աստիճանի, որպեսզի հասարակության մոտ էլ նման որևէ տարակուսանք չառաջանա։ Բնապահպանության նախարարին այսօր նվեր էր սպասվում, բայց օրվա երկրորդ կեսին, երբ նշվում էր նրա ղեկավարած գերատեսչության 30-ամյակը, բնապահպանները հանքավայրի շահագործման հետևանքով թունավորված ջրով լի շիշ են նվիրել նախարարին, բողոքելով հանքարդյունաբերության վնասներից։